Հուլիսի 3-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տեղի կունենա ամերիկյան բլյուզ ռոքի հայտնիներից Բեթ Հարթի համերգը։ Բեթ Հարթը հայլրագրողների հետ հանդիպմանը նշում է իր երաժշտությունը իր իսկ պայքարի մասին է։ Իդեպ նա դեռ չի որոշել ինչ է կատարելու վաղը։ «Ես սովոր եմ ամեն ինչ անել տեղում ոգեշնչման վրա է հիմնված։ Նախ ինձ պետք է իմանա, թե հայերը ինչ կատարումներ են նախընտրում և դրանք էլ կաշխատեմ կատարել համերգին»,» ասաց նա։ Ասուլիսից հետո Բեթ Հարթը նստեց դաշնամուրի մոտ։